Parevdes, jede sei sorg bat nem, jerach tamor ar jutze heikate. Ayan lerner istanatum, djunglinerum, mi pait porig er aprum. Aprum er jev, mi met ar jutz, vor sharna kachtat er linum. Օրերից մի օր արյուծը գտավ մի մեծ կտոր միս ու ագահաբար սկսեց խժռել։ Հանկարծ ոսկորը դեմ առավ կոկորդին։ Արյուծը ոչ մի կերպ չէր կարողանում ոսկորը հանել։ Կոկորդը սաստիկ ցավում էր և շուտով սկսեց ուրչել։ Այնպես պատահեց, որ հենց այդ կողմերում փայտփորիկը թրչում էր և լսելով Արյուծի մռնչոցը հարցրեց. Ջունգլիների արքա, ի՞նչ է պատահել։ Ոսկորը մնացել կոկորդում ես, չեմ կարողանում հանել, պատասխանեց արյուծը կրպոտ ձայնով։ Ոչինչ, ասաց փայտփորիկը, ես կհանեմ, միայն վախենում եմ հանկարծ ինձ կուլ տաս։ Մի վախեցիր, ասաց արյուծը, օգնիր, խնդրում եմ քեզ, խոսք եմ տալիս, քեզ չեմ ուտի։ Համենայն դեպս արյուծն արյուծ է, չարժ է վստահել, մտածեց նա։ Մի հաստ փայտ վերցրեց և դրեց արյուծի բացված ծնոտների արանքում, այնպես որ նա չկարողանար փակել բերանը։ Հետո կտուցով դուրս քաշեց ոսկորը։ Որոշ ժամանակ անցավ և մի արևոտ օր փայտփորիկը դարձյալ հանդիպեց արյուծին, որը դարձյալ մի մեծ կտոր միս էր խժռում։ Փայտփորիկը մտածեց, հարմար առիթ է փորձելու արյուծի երախտագիտությունը։ Ջունգլիների արքա, հիշում ես, երբ մի անգամ քեզ օգնեցի, երբ ոսկորը կոկորդումդ էր մնացել։ Հիմա էլ գուցե դու ինձ օգնես։ Փայտփորիկ, ասաց արյուծը, դու մտար աշխարհի ամենահզոր գազանի բերանը և անվնաս դուրս եկար, ուրեմն ի՞նչ ես ուզում։ Լսելով երախտամոր արյուծի խոսքերը, փայտփորիկն այլևս ծպտուն չհանեց ու թռավ գնաց։ Սա էլ անշնորհակալ արյուծը։